տեղական եւ միջազգային աուդիտորական կազմակերպությունների կողմից եւ տպավորություն է ստեղծվում, որ բոլոր այն մարդիկ, ովքեր յուրաքանչյուր տիպի տեղեկատվություն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործունեության մասին կցանկանան ստանալ, ստանում են, բայց վերջին շրջանում հատկապես մենք տեսնում ենք, որ հրապարակվում են տարբեր նյութեր, որոնք բացարձակ կապ չունեն Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի եւ իմ գործունեության հետ։ Անկեղծ ասած, կարող ենք այստեղ նաեւ որակումներ տալ, որ դրանք կրում են պատվիրված եւ խառնակչական բնույթ եւ մեզ պարզ է եւ կարծում եմ շատերին, ովքեր եփվում են ֆուտբոլում, պարզ է, որ կան մարդիկ, որոնց համար երազանք է հայտնվել Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի աթոռին եւ իրենց նպատակին հասնելու համար նրանք չեն խորշում ամենաստոր մեթոդներից։ Օգտագործվում է բավական մեծ մեդիա ռեսուրս, ֆինանսական միջոցներ, որոնք ուղղակիորեն ազդում են ոչ թե այն մարդկանց վրա, որոնք ֆուտբոլային